Vem Zainadaran. Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն Տաղարան հաղորդաշարից։ Աղջիկ աղջիկը դուրը բաց, այ լխսը ներս մնաց, եւ որ ծերծրեն անցա, ախ իմ սրտի գսկես մնաց, եւ որ ծերծրեն անցա, ախ իմ սրտի գսկես մնաց, բար ծրդի ղերը զով գլի, եկեի հայինքը ինչ գլի, ես քեզ մեված չեմ անցնի, ախ սրտի դուզած թողելի, ես քեզ մեված չեմ անցնի, ախ սրտի դուզած թողելի, գակ նախ բիրքա հարե դաջար, ես կու հոգուդը ըլիմ ջար, մերոն ջեշակ խոսդվի, ախ սուրբ գարաբե դմի զիջար, մերոն ջեշակ խոսդվի, ախ սուրբ գարաբե դմի զիջար, յարս ասլանը գլմանի, իսարի ջեյրանը նմանի, եսիմ սիրած սարի, ախ դուշմանին սիրդը այրի, եսիմ սիրած սարի, ախ դուշմանին սիրդը այրի։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ։ 2013 թվականին Տաղարան հաղորդաշարի շրջանակներում մենք առիթ ենք ունեցել անդրադառնալու Արևմտյան Հայաստանի Բալու գավառի երաժշտական բանահյուսությանը ըստ Պետրոս Ալահայտոյանի կազմած Բալուի եւ տարածաշրջանի երաժշտական ազգագրական հավաքածուի մեջ ամփոփված նյութի։ Հիշեցնենք, որ 2009 թվականին Գլենդելում հրատարակված այս ժողովածուի մեջ ներառված են Բալուի եւ հարակից շրջանների հարուստ երաժշտական բանահյուսությունը ներկայացնող 72 նմուշներ, որոնք Լիբանանահայ արվեստաբան, երաժիշտ եւ բանահավաք Պետրոս Ալահայտոյանը գրառել է Բալուից սերող սիրիաբնակ երգասաց Մարոն Ալբանդյանից 1989-99 թվականների ընթացքում։ Բացի երգերի նոտագրված տարբերակներից, հատորում զետեղված են նաև երկու լազերային ձայնասկավարակներ երգասացի կատարումներով։ Ինչպես նշել ենք Բալուի ֆոլկլորին նվիրված մեր նախնական ակնարկներում, Մարոն Ալբանդյանը ոչ միայն հիանալի երգասաց էր, այլև ժողովրդական պարի փայլուն գիտակ եւ վարպետ պարող։ Պետրոս Ալահայտոյանի դիպուկ բնորոշմամբ նա ավելի պարասաց է, քան երգասաց։ Եվ իսկապես, պարի տարերքն ու ոգին անմիջականորեն զգալու ունակությունը լավագույնս արտացոլված է Մարոն Ալբանդյանի կատարած պարերքերում, որոնք առանցքային տեղ են զբաղեցնում նրա երկացանկում։ Պետրոս Ալահայտոյանի կազմած ժողովածուի հենց այս ժանրի նմուշներին է նվիրված մեր այսօրվա հաղորդումը։ Թեման ներկայացնելու համար ես սիրով մեր տաղավար եմ հրավիրել բանագետ բանահավաք, էպոսագետ Արուսյակ Սահակյանին, ով զգալի ներդրում է ունեցել հիշատակված ժողովածուի կայացման գործում, հանցն առնելով ողջ երաժշտաբանահյուսական նյութի բառատեքստի վերծանությունն ու խմբագրությունը։ Տիկին Արուսյակ, ուրախ եմ ողջունել ձեզ մեր տաղավարում, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Բարև։ Այս թեման ներկայացնելը կամ առհասարակ այս ժողովածուին անդրադառնալը հենց ձեր մասնակցությամբ չափազանց արժեքավոր է, այն իմաստով, որ դուք ոչ միայն մասնակցել եք ժողովածուի ստեղծմանը իբրև բառատեքստի վերծանող եւ խմբագիր, այլև անմիջական առնչություն եք ունեցել հենց նույն երգասացի հետ իբրև բանահավաք, զգալի երգային նյութ գրառելով նրանից, ինչպես ասացիք մեր նախնական զրույցում, դա առանձին նոր ժողովածուի հետագայում հիմք է դառնալու։ Սակայն ձեր այդ աշխատանքը զգալի ապով օգնել է նաև Պետրոս Ալահայտոյանի կազմած ժողովածուի կայացման առումով։ Խնդրեմ, որ մեր զրույցը սկսենք ձեր ծանոթության եւ համագործակցության նախապատմությունից, թե Պետրոս Ալահայտոյանի եւ նրա շնորհիվ փաստորեն Մարոն Ալբանդյանի հետ։ Պետրոս Ալահայտոյանը քանիցս եկել էր Հայաստան, ռադիոյում ինքը մտերիմներ ուներ։ Հանրային ռադիոյում ես հաղորդաշար ունեի հայերքի ակումբներից տեղական ռադիոյով եւ նույն հաղորդաշարը գնում էր Արտասամանյան հաղորդումների ռադիո ալիքով, հատկապես Եվրոպայի համար հեռարձակվում էր գիշերը ժամը 2-ի ընթացքին։ 86-88 թվեր իմ գործընկեր ասեմքը, երջանկանամ, Մարգարիտ Բրուջանը կազմակերպել է հերթական պլենումը կոմպոզիտորների տանը, ինքը ինձ երկու զեկուցում հանձնարարեց։ Այդ զեկուցումներից մեկը կարդում եմ կոմպոզիտորների տան դահլիճում, կարճատև ընդմիջում է, իջնում եմ։ Մոտեցավ լուսահոգի պարուսույցը, Ռուդիկ Հարյանը ասում է, շատերն ասում է, այստեղ դահլիճում մի մարդ կա, ուզում է ձեզ հետ ծանոթանա։ Ներություն ասեցի,
թղթերս հավաքելու ժամանակ չունեմ, հենց հիմա բարձանում եմ երկրորդ զեկույցման։ Սփյուռքը հայ է, խնդրում եմ, ասում եմ գնա ասա, այստեղ չի։ Չի ասում, արդեն ցույց եմ տրել։ Գնացի կանգնեցի, արյուծաբաշ, ալեխառն մազերով, բարձրացակ, պիտղամարդ, կապտաչ։ Ասի, բարև ձեզ, Արուսակ Սահակյան, ոտքի է լավ, սովորություն ունի Պետրոսս։ Ինչպես ասում է, արջևս գեցած գտեսնա ամդիգին Արուսակ Սահակյանը։ Եվ ինչ, այդ արտասահմանի հերարցակարգ հաղորդումները Բելգիայում ինքը լսել է այդ հաղորդաշարը, ինքը կես ժամ հայկական հաղորդում ունի, շաբաթը մեկ, և իր բոլոր կես ժամերը տևականորեն տվել է իմ հաղորդաշարին։ Ինչևէ, Պետրոսին տանում եմ և մեր ինստիտուտ, և կոնսերվատորիա մեր ամբիոն, ծանոթացնում եմ և գնում է Պետրոսը շատ լավ հիշողություններով։ 95-ին Տիգրան Հակեքյանը ինձ փողոցում մեքենան կանգնեցնում, ասում Արուսակ, շատ ուրնա, կարող ա գնաք Ամերիկա, երազես տեսել, ինչ գործ ունեմ Ամերիկայի, 95 թիվն է, ասում է Լոս Անջելեսում, Վաչե Պարսումյանին ճանաչում եք, ասում եմ բախտը չունեմ, խմբավար, բախտը չունեմ, ասում է այնտեղ Վաչեն ինձ հարցրեց, որ արդյոք Հայաստանում մեկը գճանչնա Տիգրան, որ երկերու տեքստերու լավ մասնագետել լա, ասի որ ոչ թե գճանչնամ Հայաստանում, աշխարում այդպիսի տեքստաբան չկա, ով է Արուսակ Սահակյան, և ասում է տեղն ու տեղը երրորդ մեկն էլ կար, ոտքի թրավ, Օնիգաթի ցուհի է, ներուսունը սի մազերը պետեց, Պետրոս Ալահայդուհյանն էր, ճանաչում եք, այո, ահա Պետրոս Ալահայդուհյանը առիթ եղավ և սկսվեց իմ սփյուռքի շրջագայությունը, ինչով շնորհակալ եմ Պետրոսին։ Այսինքն իբրև բանահավաք երջանկությունս նորից Պետրոս Ալահայդուհյանի կազմակերպած Վաչե Պարսումյան հրավերք ուղարկեց 96-ին, արդեն ես գնացի 6 ամսով, և Պետրոս Ալահայդուհյանը ցույց տվեց իր բանահավաքչական դիվանը հարստագույն, այսինքն ձայնարկիչը մեջքն առած խենթի պես ծերանոցներն անգամ, և երբ որ Վանեցի Խաչիկ Փարիզում ձայնագրված, և երբ որ Մարուն Ալվանջան Բալուից Հալեպում ձայնագրված տեքստերը խնդրեց, որ վերծանեմ, որտեվ երկուսն էլ դաժան բարբար են, Պետրոս Ալահայդուհյանը Ուրֆայից է, բայց չեմ կարծում, որ Ուրֆայի բարբարն էլ գիտի, և խելագար վայելք էր մի ամբողջ աշխարհ տեքստերը վերծանելու ժամանակ, ես ասի, որ հոգու պարտք է այսպիսի երկասասների ժողովածները առանձին հրատարակել, և խորագիրը մեկ երկասաց մեկ բնաշխար, այդ կարգի երկասացը բերում է մի ամբողջ բնաշխար, Մարոն ամբողջովին Բալուի էր, ամբողջ Բալուի քարոտուփը գիտեր, չէր ծնվել Բալույում, Հալեբում էր ծնվել եղեռնից հետո 62 տարեկան, և այդ նույն 96-ին Լոս Անջելեսում դասախոսությունների շարքերի ընթացքին մի կին ինձ հրավիրեց Հալեպ, Մարաշի հայրենակցական միության կանանց թևի ադենապետուհին, 97-ին արդեն Հալեպում էի, Մարո եմ հարցնում, որևէ մեկը չգիտե, և ահա այնտեղ էլ դասախոսությունների շարքով և ծեսերն եմ ցուցադրում իմ հանած ֆիլմը, հասնում եմ բարեկենդան և դարնդարաջ, և պատմում եմ ծիսական ուտեստի, փոխինձի մասին, սուրցարքիս, ծիու ոտքը, հետքը վրա և այլ, և ահա դասախոսությունից հետո մոտենում է մի տղամարդ և ասում է, դիգին, աս փարը որ ասիկ, ասիկա միայն փալուցին չիդե, և ինչ փարեր, հարցնում եմ, փոխինձ, խեծախ, ոսի, քանի գավառներ միայն փոխինձ և խեծախ կսեն, նույն ամբողջ արևմտյան Հայաստանը ցերկիցած չկիցած գավառները, ինչպես եղավ միայն Պալուի, ու ասցի խնդրեմ, աստված ձեզի դեմս բերեց, արդյոք կճանչնակ Պալուցի Մարոն Ալվանջանը, սա հոս է Մարոն, և որ ես չէի տեսել ցածրասակ ոչ աչքի ընկնող մի կին, քիրգը ընկա և քրկիս մեջ Մարոն ասավ, դուն Հայաստանեն դիգին Արուսակ Սահակյանը գլաս, այոսի գլամ, Պետրոսը ինձի տելեֆոն լավսավ, որ իմ ամեն երկերու փարերը թուն միայն գրծած ես ասկնալ,
Եվ մեկ ամիս, մի քիչ ավել, բոլոր օրերին Մարոն Ալբանդյանի հետ եմ եղել։ Եվ հա ինչու՞ չէին ճանաչում Մարոն Ալբանդյան։ Մարոին ճանաչում էր ամբողջ Հալեբը, Թերցագուհի Մարի։ Եվ որովհետև ինքը չէր ամուսնացել, մինակ էր, եւ տղամարդու ելումուտ չկար իր տանը, ամբողջ Հալեբի մանավանդ մեծահարուստ արաբների կանայք իրեն էին պատվիրում հագուստի կարելը։ Մանավանդ իսլամ, որ տղամարդ չպիտի լիներ։ Եվ այս տղամարդու խնդրով շատ-շատ մտերմացանք Մարոյի հետ։ Մի օր գիշերը ասի Մարո ջան, հնարավոր է, որ դու այնքան ես սիրահարված եղել այս երկերին, որ չես ամուսնացել այս երկերի պատճառով։ Սավ ուր է, գա այդ սերը, գա այդ տղամարդը, փառը թիդե։ Եվ սկսեց իր երկած երկերի ամեն մեկ բառը։ Աչքերի մեջ հայի ոգի կար, ոչ հայեցիություն, այ բառը ոգի էր Մարոյի համար, ինքը բառն էր երկում։ Սա շատ կարևոր խնդիր է։ Ինքը ասելիքն էր երկում, եւ այդ պաշտամունքը Օ Պետրոսի Սազրիկին Արուսակսակյան, այսինքն եթե բառերը չդե մեկը, իր աստվածն է։ Մարոն բանահավաքիր, Մարոն բանագետ էր։ Տիկին Արուսակ, եւ մեր նախնական զրույցից եւ Պետրոս Ալահայտոյանի նկարագրությունից պարզ է, որ Մարոն Ալբանդյանը սովորական, այսպես ասենք, երկհասած չէր եւ իր մեջ շատ այլ որակներ էր ամփոփում, որպես բանահավաքչական հսկայական պրակտիկա ունեցող բանահավաք։ Ինչպես կբնութագրեք Մարոն Ալբանդյանին հենց իբրև երկհասած եւ ինչ առանձնահատկություն ուներ աշխատանքը նրա հետ։ Գիտեք ինչ, Մարոն Ալբանդյանի նման երկհասածներ շատ եմ հանդիպել եւ սա մի ընդհանրական երևույթ է, որ ես կարողանայի հասկանալ Մարոն Ալբանդյան երևույթը։ Մարոն Ալբանդյան եւ այդ տեսակ երկասացի երկը, իր նախընտրած երկը, իր իմացած երկապաշարը ձևավորում է նկարագիր։ Մարոն Ալբանդյանը ձևավորված էր այդ երկադաշտում նկարագիր որպես, ես որ ասի նույնիսկ չի ամուսնացել, այսեր ուր է, փառը թիդե։ Եվ Մարոն ասաց, իր հայրը իրեն դպրոց դրել է, Հալեբում, հայկական դպրոցներ Լեցուն։ Եվ Մարոն բանաձևված խոսք ուներ, ինչպես եւ ամբողջ բանահյուսությունը։ Պայուսակս էր, որ կերթարք ու քար դպրոց, ես ոչ։ Եվ հայրս որ մսավ, իմ մեղքս չէ, եթե չպիտի սորվիս, որովհետև իր երկու երեք եղբայր, երկու քույր եւս ուներ, բազմանդամ ընտանիք էին, բոլոր ամերիկաներում բարձագույն կրությամբ, միայն ինքը ոչ։ Եվ հայրն ասել է, մեղքը քու վիզը դե իմ վիզս չէ, եթե չի պիտի դպրոցը անգամ ավարտես։ Գիտեք ինչու՞, Մարոն դպրոց էր անցել, գերազանց դպրոց, եւ Մարոն անգնատելի ուսումնառության չքնաղ մի նմուշօրինակ էր։ Դա ժողովրդական երկարվեստի դպրոցն է և ընդհանրապես ժողովրդական բանահյուսական դպրոցն է։ Սկսած երկերից մինչև երկեցողություն, դա առանձնահատուկ դպրոց է։ Մարոն է դպրոցներ նախընտրել, գրավոր դպրոցը, որտեղ և տարբեր առարկաներ, և եթե բանահյուսն համատել ունեն գրականության հետ, դրանք բացարձակ տարբեր համակարգեր են, այլևս այդ դպրոցը իրեն հետաքրքիր չէր, միակ իր դպրոցին, որ իր տունն էր, հայրը, քեռին, մայրը, ազգականն էր, այդ դպրոցին մնաց հավատարիմ, և եթե մեղքը չպիտի մնար հորվիզը, բայց հայրը հենց այս դպրոցի ելակետով ասել էր, մեկ ձայն չի պիտի փոխես, եթե այս երկերը երբևէ պիտի երկես, մեկ ձայն, ի՞նչն է կարևորը, որպես բանավակ, Պետրոս Ալահայտոյանը ձայնագրել էր, ես գնացի ձայնագրեցի, Պետրոսին խնդրեցի, տվեցի իմ ժապավենները վերաձայնագրեց, ես իր ժապավենները վերաձայնագրեցի, երկուսից մոտ էլ կան, ինձ համար սա հատուկ խնդիր է կրկնակի եռակի գրառումը, կրկնակի եռակի քառակի գրառման մեջ Մարոն մեկ հնչյունի տարբերություն չի տալիս, հոր պատգամը, եթե պիտի երկես, մեկ ցայն չի պիտի փոխես։ Բայց բանավոր արվեստի տեսանկյունից զարմանալի ֆենոմեն է, ու ինքը այդ դպրոցին անդավաճան։ Սրանք բոլորը բանագիտական խնդիրներ են, և ինքն էլ էր բանահավաք, բոլոր գավառներն անգիր գիտեր, և չէր սիրում այն գավառները, որ երկազուրկ են, կամ երկապակաս,
չէր սիրում և չափազանց կարևոր մի գիտակցություն մեկ բարի մակարդակում, որ ուներ Մարոն, ասաց երկերը, այսինքն ինքը ասաց քեֆչի չեն, ասենք այնթափ ջուրինը մեծ քաղաքներ էին, այսինքն ինչ կնշանակի քեֆչի չեն, ուտել խմելն անպակաս, Մարոն քեֆսելով երկու պարկի դեր, այսինքն խրախճանք, ճիշտ այն խրախճանքը, ինչ որ ազնվականների խրախճանքը նկարագրում են 5-րդ դարի պատմիչները, Բուզանդ հատկապես, խորենացին հատկապես, այսինքն այդ նազենիկ հարջի առիթով և այլ, այսինքն քեֆը Մարոյի համար միայն երկու պարներ, այդ հաղորդակցություններ, ուդել խմելը մորցած։ Տիկինայուսակ, բուն պարերքերը ներկայացնելուց առաջ ուզում եմ ուղել հետևյալ հարցը, որը պարերքի ժանրին է վերաբերում։ Թալին ազգագրական ժողովածուի նախաբանում դուք նշում եք, որ հայ ժողովրդի բանահյուսական երաժշտական կենցաղում առավել տիրապետող և կենսունակ ժանրերից մեկը պարերքն է։ Մեկը չէ, առանձնահատուկը, 90-100 տարբերությամբ բոլոր բանահավաքները, Արշակ Բրուջյան, Կոմիտաս, որ արդեն հրատարակված ժողովածուներ, մինչև ինձ եղած բոլոր բանավակները, գերակշռում է պարերքը, սա հատուկ խնդիր է, և վերադառնամ Ալլա Հայտոյանի ասածին, մենք Պետրոսի հետ շատ ենք զրուցել, որտեղ իր երկերի մեջ ոչ միայն պարերքերը, որ արդեն ռիթմի վրա է, ռիթմն է, գերիշխում և ռիթմն է իշխում, այսինքն, արդեն երկելուց երևում էր, որ ինքը աննման պարող է, տեսեք նվագածուներ կան, հատկապես եթե կոնսերվատորիա ավարտած են և ոչ ճյուղական նվագածուներ, նվագում են պարեղանակներ, ամմիջապես, ես տեսնում եմ, որ ինքը պարեղանակ է նվագում, բայց պարել չգիտի, այսինքն պարը, պարերքի դեպքում պարտադիր է, պարելը պարտադիր է, էլ չասեմ են երկիչ երկչույների, ովքեր պարերքեր են երկում, բացարձակ ռիթմի խախտումներով, բացարձակ, որտեղ պարել չգիտեն, պատճառը դա է, նոտայի տակ գրված է չափը և այլն, բայց միևնույն է, եթե պարել չգիտես, պարերք չպիտի երկես, և ահա Մարոյի առիթով որպես ֆանտաստիկ տիրապետող ռիթմիկ պատկերին, պատմեց, որ Երևանից իր մոտ են տարել մի երիտասարդի, ասում է, Քովսպերին տղամը, թուրը փացավ, ներս մտավ, ասի որ թուն բալե պարող ես, տղանգեցավ ասանք, ասավ այո ինչ քիցար, չանը ոտ կդ գշարժես, ոտ կդ ինչպես կտնես, արդեն չիդեմ, որ թուն բալե պարող ես, նրանք հատուկ քայլված կունեն և հատուկ ոտքերի բացված կունեն քայլերիս, և Մարոն որսացել է, ոչ, չի պիտի տամ բարերս քեզի, դու քնակ ու բարերդ բահե, իմ բարերս չի պիտի գրնաս բարես, դրանք երկու դպրոցի տարբերություններ են, մտածողության երկու, Մարոն աննման գիտեր սա, իսկ ռիթմի այն, որ ժողովածներով ձեր հարցինի պատասխան, ինչու բարերքերն են գրակշռում, առանձնահատուկ է սա, ամենահնագույն նախնական ժանրը լինելով, ես սրան կանդրադառնամ, եթե ձեզ հետաքրքրի, որտև պարին կից է պարերքը, իսկ պարը հատուկ վայելք է, հատուկ վայելք է, լավ պարողը և աղջիկ և տղա, լավ երկողը, լավ նվագողը, մեր բոլոր պարերքերում շաղ է եկած, երկատող, քառատող խաղիկներում, շվին գոտ կածալում տղա, հենց Կոմիտասի համբարձում կանչող աղջիկ ձենը ծլվլալիս է, նրանք հատուկ ընտրված էին և այստեղից բանագիտական շատ առաջնագույն մի խնդիր, բոլոր ժամանակներում միակ կողմնորոշիչը եղել է տաղանդ երևույթը, տաղանդավոր, պակաս տաղանդավոր և անտաղանդ, ինչպես արվեստի բոլոր մշակույթի բոլոր բնագավառներում, դա բանահյուսության մեջ հատուկ տեղ է գրավել, ձայնեղ, տաղանդավոր, երգող, նվագող, պարող, ընտրյալ են եղել իրենք, և Մարոն այդ ընտրյալն էր ու դա նաև գիտեր։ Տիկին Արսակ, մի կարևոր հարց, ինչպես էր նա ներկայացնում պարը կամ պարերքը, որովհետև Պետրոս Ալլա Հայտոյանը որոշ դեպքերում բերում է նկարագրություններ պարաքայլի, պարատեսակի և ասում է, որ ձեզ ներկայացնելիս պարել է, արդյոք նույն ձևով էր ներկայացնում ձեզ։ Գիտեք ինչ, մանավանդ եթե դա շուրջ պար է, իսկ մեզ մոտ մենապարերը
շատ քիչ են, գրեթե 90-100, եթե դրանք ծիսական պարեր չեն, մանավանդ ենթադրենք Մարոյի ասած կեսուրի նասպարը կամ թրշնապարեր կան եւ այլն, դրանք շատ քիչ քանակով են, ամեն մարդ չէր կարող պարել այդ պարը, ամեն պարող մենապար չէր կարողանում պարել։ Շուրջ պարի մասին է խոսքը, երբ որ դա կազմակերպված է 20-30-100 հոգանոց, թեթևի ճկուճկտի պարում են, եւ այստեղ խմբում պարելը շատ ավելի հեշտ է, մինակ պարելը ամեն մարդու բան չէ։ Մարոյի դեպքում նույնպես ես չեմ խնդրել նրան պարը ցույց տա, շատ լավ իմանալով եւ խորամանկելով, որ նա չի կարող չպարել եւ իրենց տանը եւ սեղանը գցած առիթին եւ մենակնից, ուրեմն ձերքս բռնում էր ու ելնում էր, երկուսս հավասար իրար հետ պարում էինք, շուրջ պար պարողը չի կարող մինակը պարել, սա պարտադիր պայման է, կողքինին ռիթմը փոխանցել, ռիթմ ստանալը պարտադիր պայմանը, եւ Մարոյի հետ մենք շատ-շատ ենք բարել։ Փաստորեն այն պարերքերը, որ ընտրել ենք այսօր ներկայացնելու համար, վերաբերում են հենց այդ տեսակին խմբապարեր են բոլորը, եւ առնչություն ունեն շուրջ պարեր եւ առնչություն ունեն մեծ մասամբ ծիսական ակունքի հետ։ Առաջին նմուշը Մարո Նալբանդյանի երկացանկի թերևս գեղեցկագույն օրինակներից մեկն է՝ Տալ-տալա պարերքը, պարերքերին ոչ այնքան շատ հատուկ, ոչ այնքան հանդիպող կենդ չափով։ Խնդրեմ, ինչ կարող եք ասել այս պարի առանձնահատկություն։ Ես դա չեմ կարող ձեր մասնագիտական երաշտագիտական լեզվով։ Մինչև Տալ-տալային անցնելը, մեկ բառի մակարդակում ձեզ ուղղեմ, խնդրեմ, կանես, ուրեմն խմբապար չասեք, շուրջ պարի մեջ է մեր շատ շատ հնագույն ժողովրդինելու գաղտնիքը, այդ ժողովրդներն, ովքեր շուրջ պար ունեն, այդ շուրջ պարը փակ շրջանը, կլոր պար է ասում ժողովրդը, կլոր բոլոր է ասում, այդ շրջանը տեզերքի շարժման մոդելն է, մակետն է ինքը տեզերքի, խմպապար բոլոր ժողովրդներն ունեն։ Ես որ շատ եմ գնում եւ առիթ եմ ունենում հատկապես համաշխարհային գիտաժողովների հրավերքների առիթով, սլավոն ժողովուրդներ, բալթյան ժողովուրդներ, տեսնում եմ, որ իրենց է շուրջ պար չէ, հենց Բելորուսում տեսնում եմ 5-6 տարեցկին ծերուհիներ իրար ետևից, դե ռուսները մեծ զարգացած այդպես պար չունեն, բեմականը նկատի չունեմ, բուն ֆոլկլորիկը մերի չափ զարգացած չի հունականի կամ արևելյանի, ուրեմն տեսնեմ մի ծերուհի ասում ա ֆկրուկ, ֆկրուկ, այսինքն խմբով պարելու իրարու ետև շարված պարելու դեպքում անգամ կրուկը շրջանը պարտադիր է, մերը բուն շրջանն են։ Հիմա եթե Տալ-տալային, ուրեմն նախ Տալ բարից սկսած հայտնությունը, ոչ միայն այս երկի այս տարբերակը եւ այս խեին թենալիկ կատարումը, այսինքն դուք զգում եք նա ինչպես է շնչում վանքի հետ, վանքերը պարում են, այս սա է տաղաչապությունը։ Ներողություն եմ խնդրում, բարի ասած լինելը ամեն տեղ նկատվում է, երբեմն մեղեդու ինտոնացիոն պատկերը զոհում է հանուն ռիթմիկ անընդհատության, ներողություն, չի զոհում, դա պարտադիր պայման է բարերքի դեպքում, ինքը պիտի ընդմիջի եւ ինքը պետք է կապի, այո, եւ այս կապելը եթե երրորդ անգամ, 10-րդ անգամ բաց թողնեք կամ ինքներդ ուշադիր լինեք, մի երևույթ կա, որ դասական մասնագիտական կրթություն ունեցողները, նույնիսկ ռադիոյում ցայնագրող ռեժիսորները, քիթում ռուտը ծրած են խոսում այս երևույթի մասին, սա բացառիկ հայկական երևույթ է, տաղաչապական կանոն, որևէ լեզու ձայնավոր չունի, ձայնավոր չկա, լսվում է բոլոր լեզուներում, բայց հատուկ տար չունեն, եւ ահա այս ըն կամուրջը երկու բաղաձայնի միջև, դուք նայեք ինչպես է ինքը կամրջում, երբ որ լսում են միջքուկը բարակ է, բարակ կից հետո, այդ չի կարող լինել, որտև այդ ձայնավոր է, իսկ եթե բարակից հետո բաղաձայնով սկսվող բար անպայման կապ կամեջը, կամուրջ է դա, սա տգիտություն չէ, որ մասնագետների ականջին, այսինքն այն ասում, ներողություն եմ խնդրում, լսեք Արմենակ Շահմուրադյանին, կրունկը լսեք, կրունկը այստեղ է գնում խաղիկը, հասկանում եք, ի վրա, Գորգասպանին լսեք, երբ հայրենը երգում,
բոլոր երկու բաղաձայների արանքում և սա հատուկ որպես տաղաչապություն ուսումնասիրում է, ուսումնասիրում է Աբեղյանը իր եհատորը, որ տաղաչապությանն է նվիրված, սա հատուկ երևույթ է այդ կամուրջը, և այս կամուրջը ըն ձեզ թվում է, թե երբ որ ինքը ընել է երգում այդ ձայնավորը կամ կապում է մեղեդային կապ, աննկատ, աննշան, այդ դեպքում նա նույնիսկ կարող է գաղտնաշունչ քաշել, և որևէ մասնագետ չզգա, որ ինքը գաղտնի շնչեց, սրանք բոլոր այդ դպրոցի առավելություններն են, առանձնահատկությունները և գաղտնիքները, եթե դու դա չգիտես։ Հիմա շնորհակալ եմ հատուկ այս երգն եք ընտրել, Գայանե ջան, ուրեմն ինչու բարերգի կառույցի համար սա նույնպես բացառիկ առանձնահատկություն է, ամեն երգասաց չէ, որ այսպես առանձնահատուկ, ուրեմն, և երբ որ ինքը կրկնում է, նույն երկու տողը կրկնում է, երկրորդ տողում աննկատ այնպիսի մի մեղեդային տարբերակում է անում, նույն այդ ռիթմիկ պատկերի մեջ մեղեդային տարբերակում է անում, և ոնց հետեղավորվում նորից, ոնց չի խախտում այդ տաղաճապությունը, այսինք վարպետը այսպես է լինում։ Ինչ վերաբերում է տալ բարին, որ ես ասում եմ չափազանց շատ տարածված երգեր, տալ-տալան, ոչ այսքան հարուստ տեքստով, երկաթող կամ քառաթող խաղիկներ են վերցնում և կառուցում են կրկնակով միայն, և ինչ բացատրեց եւսի մարո հոգիս, այսինքն ինչ ասել է տալ, սա ջուղ, ծառի ջուղ, տալ-տալա ջուղի ջուղ կթռնեն, և այ սրանով ինքը կապվում է բարեկենդանի հետ, իսկ բարեկենդանը ամանորի մեր ծեսի հետ նախորդող ծեսն է, չէ՞ որ հայոց նոր տարին եղել է մարդ 21 գարնանային օրավասարի օրը, այսինքն և ծառը, տիզրական ծառը և ծառի պաշտամունքը այս մեկ տալ բառով, և այդ նույն տալը կա բաղն ինչ է, բաղչան ինչ է, տեսեք, ըստ տղանը էլ գլմաներ, յար քենքիլը տալ գլմաներ, քյանքյուլը ծառի ճուղ կնմաներ, իսկ ինչ վերաբերում է կառուցվածքին, բարերքը ունի բացառիկ առանձնահատուկ կառուցվածք, բանահյուսական բոլոր ժանրերի մեջ, երգաժանրերի, այդպիսի կառուցվածք, ինչպիսին բարերգի կառուցվածքն է, ուրիշ ոչ մի երգաժանր չունի այլևս, և ասեմ, որ այս երգաժանրի տաղաչապության վրա են կառուցված նաև հայրենները, ինչպես Աբեղյանն է ապացել, ուրեմն ո՞րն է կառուցվածքը, երկու տող, այս երկու տողը երգչի դառնա, մանավանդ ժամերով էին սիրած պարը, փոխ տղաղջիկ, ժամերով կարող է նույն պարը պարեին, իդեպ այս պարը թեթև գովնդի պարատեսակի, երբ որ ծանը շորորուն չէ, գովնդը շորոր պարերն է, սա թրվռուն է, հենց ծառի ճուղի ճուղ թրվռալու պես է, վերվերի չէ թրիչկապար, բայց թեթև ինչ անուշ խաղ է, խաղացկուն են, և ամեն մի մեղեդին, ամեն մի նոտան խաղում է, և ահա երկու տող անընդհատ, որտև երկու տող երգելը չի պարվի, երկու տողը կանչում բերում է ևս երկու տող, պարտադիր իր վանքի քանակով, մեծ մասամբ պարերգերի գերակշիռ մասը լինում է մեկ տողը 7 վանկանի, երկրորդ տողն էլ 7 վանկանի, գերակշիռը 7 վանկանի կառույցն է, և պահանջում է 7 վանկանի խաղիկ ինքը բերում է, և երկու տող էլ բերում է, այս երկու տողը կառուցվում է ինչպես, այս մի երկու տողը, որ կանչել է ուրիշ երկու տողի, այս կանչող երկու տողն է, որ բերում է մեղեդին, ինքը ունի մեղեդի, ինքը կարող է կանչել 100 ուրիշ երկու տող կամ քառատող, որ մեղեդի չունեն, և սա կոչվում է հիմնատող, որտև հիմնական երկու տողը սա է, ինքն է բերում մեղեդին, և ահա երբ որ ինքը կանչում է մյուս երկու տողին, այսպես սանրաձև է երգում, մի տող հիմնատողը, մի տող կանչված երկաթողի առաջին տողը, մի տող հիմնատող երկաթողի երկրորդ տողը, և մի տող այդ կանչված երկաթողի, այսինք 4 տող դարձան, և ինքը ինչքան կանչեց, ինքը այս կառույցի մեջ ինքը նույնքան կրկնվում է,
նույնքան գրկնվում է, այսինքն 102 տող էլ կան չի, որ մեղեդի չունեն, եսա կոչում եմ թափարիք խաղիկներ, ու ինքը կրկնվում է այս թափարիք խաղիկների հետ, սանրաձև, ամբողջական, հիմա դառնամ Մարուի այս պարերքին, նրա մոտ առաջին հայացքից անփորձ երաշտագետին կամ բանագետին կարող է թվալ, որ այս երկու տողն է տալ-տալա, տալ-բոյի դղուրբան։ Ոչ, առաջին քառատողը, որ կա, միջկու գդվարագեր գրգելու հայրան, երեսդ կարմիրեր պակնելու դղուրբան, սա է հիմնատողը։ Սա միանում է տալտալային, տալտալան կարծես մուտք է, հիմնականը այս քառատողն է, և պատահական չի, որ որ կսեն Իստամբուլ սիրդս կցնդա, վախնամերտաս չի կաս, դուշմանս խնդա, դրանից հետո նորից սկսում է տալտալա, տալտալա, տալբույի դղուրբան ու միջկուգդ բարակեր, այսինքն ինքը կառուցում է քառատող հիմնատող կրկնակի վրա, մենք ունենք այսպիսիները, բայց որ դիմացը ունենա քեզ խապող ձայնարկություններից բաղկացած երկու տող, քիչ է պատահում։ Ինչու հազվագյուտ են, Մարուն սովորել է հորից, քեռուց, մուրից և օղի գյուղը, որ իրենց հայրենի գյուղներ ու բացառիկ նշանավոր, շատ մեծ հարուստ և մեծաքանակ բնակություն ունեցող օղին, և երկերում կա նրա, այդ օղի գյուղն էլ կա, իրենց կողքի գետն էլ կա, անցնող տեղային, այդ տեղային ներփակ այդ երկամշակույթը, ուրեմն ինչ առանձնահատկություններ է ունեցել իր մեջ, կողքի գյուղը կարող է չտա այդ առանձնահատկությունը, կարող է տա, կողքի գավառը կարող է չտա։ Շատ լավ, շնորհակալ եմ, լսում ենք տալ տալա պարերքը։ Or gesehen Istanbul, sehr das Götenda. Or gesehen Istanbul, sehr das Götenda. Wach nach mir das Chicas, Duschmanes Chanda. Wach nach mir das Chicas, Duschmanes Chanda. Dal, dala, dal, dala, dal, boi durban. Dal, dala, dal, dala, dal. Boy the Gurban, me cook the baragir, could get on her arm. Yay, it is the garden there, bagnet on the Gurban. Շարունակելով մեր զրույցը, անդրադառնանք հաջորդ նմուշին, որը կրկին առնչություն ունի, ինչպես և նախորդ պարերքը, բարեկենդանի ծեսի հետ. Բաղն ինչ էր, բաղչան ինչ էր, ինչ առանձնահատկություններ ունի այս պարերքը։ Գիտեք, Մարուի երկացանկի առանձնահատկությունը նաև դա է, որ ինքը հստակ տարբերում է հարսանեկանը, շարք ունի թափուրագովքերի, հարսիլացերկերի, խենթենալիք նմուշներ է բերում, կամ թեկուզ կեսուրինաս պարը և այլն, և ամբողջ ծեսը ինքը բիմադրել է, իդեպ Հալեբում, բայց որ բարեկենդանի ծեսը այսպես հստակ պատկերացնի և նշի, որ այս երկը բարեկենդանի շարքից էր, այդպիսի երկը չեմ պատահել, բարեկենդանն էլ է ունեցել իր երկաշարքը, նոր տարին էլ է ունեցել, բայց չեն պահպանվել, համբարձումն է պահպանվել վարդավարի հետ խառնված, նոր տարուհի հատուկ երկ չես կարող գտնել, կացեք տեսեքն էլ բարեկենդանի մեջ է մտնում, և ահա Մարուն բերում է երկերի մի խումբ բարեկենդանի, ինչու բարեկենդանի, դա այն տոնն է, որտեղ ազատություն էր դրված երդասարտներին, դա զույգ ընդրելու տոնն է, մեկ դա է, մեկ էլ համբարձումը, ուրեմն բաղն ինչեր, բաղչան ինչեր, նախսեմ, որ իր մորից է լսել սա, Մարուն ուներ նաև ձայնածավալի հստակ գիտակցություն, ձայնեղ, ում էր դրված, և ինքը միշտ ափսոսում էր, որ ինքը լինելով ժառանգորդ, ձայնը իմիջ այլոց ժառանգորդական իրավունք է, ժառանգվում է, կոնսերվատորյան չի տալիս, պատրաստի ձայնը մշակում է,
իսկ ժողովրդական երգասասներ ունեին աննման ձայնածավալներ, այսինքն ճիշտ կոնսերվատորիայի փնտրած ձայնածավալներ. Եվ ահա, ասում եմ, մայրիկիս ձայնը շատ անուշիկ էր, բայց բզդիկ էր, գարձես ինք իր համար երգեր, քիթին դակ երգեր, ինք իր համար երգելը պարտադիր է, պարտադիր է ժողովրդական երգամշակույթի համար, և իրոք ով երգում է նախ իր համար է երգում, իր ներսում բեմ կա, մի ամբողջ աշխարհ կա, ինքը իր բեմում է, ներսի բեմում է, եւ ոչ ցուցադրական բեմ, տեսերն ուրիշ, երբ որ յոթ գյուղեր հավաքվում ուխտատեղերում, հարսանիքներում, խնդիրը դա չի, դա պարտադիր դու բոլորի համար պիտի երգեիր, իսկ ժողովրդական երգի պարտադիր պայմանը ինքդ քեզ համար երգել, եւ այսօր դա բեմում պահպանվում է, ու ինչ համաշխարհային համբավի երաժիշտներ եմ ուշադիր լսում, երգիչներ, օպերային երգիչներ եմ լսում, աչքերը խփած է երգում, նվագածուների մեծ մասը, այսինքն ինքը չի հաղորդակցվում, պարտադիր չի ինքը դա լիճնայի, դա լիճ տեսնի, արձագանք արձանագրի, և այդ արձագանքով ոգևորվի, և այն ոչ, իր ներսի բեմում է, և ժողովրդական երգասասների նվագողների պարողների մեծ մասը աչքը խուբ, իր ներսի բեմում էր, դրա համար էր ինքը ընդրված, փնտրված, մայք ամբողջ դա էր, և ահա, ուրեմն տեսեք ինչ գովք է, բաղն ինչ էր, բաղչան ինչ էր, աղջիկո սև դան ինչ էր, սավ դա սերը, ցածարեն բարձր պտուղ յար, չի մասնիր ֆայդան ինչ էր, այսինքն ցածարի վրա էլ բարձր պտուղ է, եթե չի հասնում ձեռքս, որ պոկեմ, այսինքն որոնածս կամ իմ օգուտը, իմ փնտրածն ինչ է, սա բարեկենդանի զույգ փնտրելու պաստային փոխերգեցողությունն է կատարման ձևը եղել կարող են ենթադրել տեքստից, չեմ կարող ասել, սա իր տեքստի Մարոյի հիշողությամբ, երևի հենց այսպես էլ դասավորվել է, Մարոն շատ էր շնորհաշատ, որ ինքը տեքստերը դասավորել, որ ստացվեր աղջիկ տղազու քերք, տեքստը արդեն ինքը, առաջին տունը աղջկան է դիմում, երկրորդ տունը աղջիկը ասես պատասխանում է, այս տղան էլ գլման էր, այսին շատ է օդար, անծանոթ օդար, ուրիշ տեղից եկած, եկվոր մեկը, քեին քիլը տալ գլման էր, ասինք արդեն, եկավ անցավ մեր դռնեն, կսես զալ բեկ գլման էր, այս ով է զարգվել է աղջիկը, եկվոր մեկը տեսել է իրենց գյուղում, որ իրենց գյուղացի չէ, աղգեք աղջիկ մը ըլիս յար, որ գա որ տունը չլիս, գյուլվարդ բաղչաներն ըլիս յար, նշանածին ծոցնեղնիս, Մարուի, և ընդհանրապես նույնիսկ այստեղ արևելա Հայաստանում արևմտահայերից մեր գրառումների մեջ, բացի մուշը, մյուս գավառներում վանն էլ համատաբար մաքուր է, բայց մյուս գավառներում մուշ որ ասում եմ, շա ամբողջ դաշտավայրը Ալաշկերտ, Բուլանուխ, Մանսկերտ և այլն խնուս, շատ չէ թուրքական բարերի բեռը, իսկ որտեղ բալուն դիտավորյալ աննման չգտնվելիք դաշտավայրեր, իր ջրերով, Եվրատիապին և այլ, այսինքն այնպիսի պատառ էր, թուրքերն ու քրդերն այնտեղ լցված էին, և Մարոյի երգացանկի մեջ այս թուրքերեն բարերի ավելի հաճախակի մուտքը միայն այդ, այսինքն տարածապաշտ նվաճողը, որ նվաճում է, նախ մշակույթն է նվաճում, լեզուն է պարտադրում, կրոնն է պարտադրում, մշակույթը ինքը վերցնում նվաճում է, իր բարերով նույնիսկ կարող է համարել իրենը, Մարոն այս խնդրին էլ էր անդրադառնում, ասում էր, ես արաբերեն մեկ երկերկատ չեմ, աննման արաբերեն գիտեր շպումը, դե ես ասցի, մեկ պարպարատ չեմ, ծայնիս, հնչումիս, ոտքիս մեջ, ոև է խաղեց չի պիտի մտնա, թուրքերեն երկեր ինձ համար երկեց, հաջիս մի արցայնագրի չիլ վրա չեմ ուզեր, երկեցի կեզ իմար, որ կիտնաս, որ ասոնք նույնպես հայրեն են, պարզապես թրքերեն երկված է, իտ ինչ քան էր գիտա կամ ինչ ինքը, բանավակ էր, բանավակ կարող էր լինել, որտև երկախենթ էր, լսած երկը իրականջին էր, բայց որ բանագետ լիներ, այս է երկասացը, այս է դպրոցը, այսպես է փոխանցվում, անտարբեր ունկնդիր չկա բանավոր ժառանգության մեջ, ով լսում է իրենն է, տաղանդի խնդիր է ասացի, բայց
տաղանդ, ոչ թե կիսա տարբեր կամ չկարողանալ վերարտադրել լսածը, տեսածը, ժողովրդն ասում է, տեսուս է, բանջարի բուս չէ, պետք է տեսնես, լսես, լսող լսողի վրա, տեսնող տեսնողի վրա տարբերություն կա, սա է, այսինքն երևույթ մարոն։ Տիկին Արուսյակ, այս պարերքը այն նմուշներից է, որի դեպքում ևս Պետրոս Ալահայտոյանի ժողովածույում նկարագրություն կա պարաքայլերի և շարժումների, այդ առումով ինչ տեսակի պար է։ Ուրեմն, սա հատուկ պարատեսակ է, ոչ շորոր է, գովընդ, ոչ վերվերի է, բարձրաթրիչ, ոչ քոչարու, այն ծանր քոչարու տարբերակները։ Սրա մեջ նույնպես խաղում է ամեն մինուտան, ռիթմը, շարժումը խաղում է, ազարտի մեջ է երգում ինքը այս երգերը, այս և նման երգերը, մյուսները խոհում, հանդարտ, ինչ թաղցոտ, շատ տարբեր է մարոն։ Եվ ահա, սա ծնկածալերի, ուսախաղերի, գոտկախաղերի, թաթխաղ, կրումխաղերի պար է, դա հնարավոր չէ բացատրել, դա հնարավոր չէ, մենք այնքան պարատեսակներ ենք կորցրել, այսինքն այդ հարստագույնից այսօր բեմերում միայն մշուխր, քերծի, յարխուշտամ անվանց շատ օգնեցրին արդեն, շորներ, գովներ եւ այլն, այսինքն լիքը կարասից մեկ կում գինի կարծես, այս այդ պարատեսակն է, նկարագրել հնարավոր չէ։ Բանն ինչ էր բաղջանի ինչ է էր աղջի կովոսև տանի ինչ է էր, բանն ինչ էր բաղջանի ինչ է էր աղջի կովոսև տանի ինչ է էր, ծածը ծար են բարձրվել դուղը յարը չի մասն իր վայի տանի ինչ է էր, ծածը ծար են բարձրվել դուղը յարը չի մասն իր վայի տանի ինչ է էր, աղգի գաղջի կմլիս յար օրը կամոր դուղնը չելի իս Gül vardı bakça anerinelis yar nişana zid çotnelis Gül vardı bakça anerinelis yar nişana zid çotnelis Isıdı kan al gülman er yar kengil tad gülman er Ega man sab mertirinin yar kısız sarbeg gülman er Ega man sab mertirinin yar kısız sarbeg gülman er Kaladı haz gülman er yar boynlu bayaz gülman er Er ne gıcı otid barogogin yar tmer namar gülman er Er ne gıcı otid barogogin yar tmer namar gülman er Çuxt bar çoğ ner kar gülli yar elin tığan yar gülli Elar kızir garip dig yar ısığı tırge inal gülli Elar Տիկին Արուսյակ, Մարիոն Ալբանդյանի երկացանկում Բալուի շրջանին վերաբերող երգերից բացի ներառված են նաև հարակից ազգագրական գոտիներին պատկանող նմուշներ և հատկապես խոսքը վերաբերում է Մուշ Սասուն շրջանին, որը արևելքից սահմանակից էր հենց Բալուին։ Մշո շրջանի երաժշտական մենաշնորհն է համարվում հայ երաժշտական բանահյուսության գոհարներից մեկը Գորանի կոչվող ժանրը, և դուք նշում եք, որ Մարիոն Ալբանդյանի երգասած Գորանին այս տեսակի լավագույն արտահայտություններից մեկն է։ Ինչ է ներկայացնում իրենից Մարիոն Ալբանդյանի երգասած Գորանը։ Եզակի նմուշ է։ Երկրորդը Պետրոսը չէ, որ ներառել է նաև Մշո, այսինքն հարակից տարաշրջանի Մուշը և Բալուն, Եպրատն է մեջտեղը և Ճապաղջուրի դաշտը, գրեթե կից։ Իսկ մինչ եղերն է 16-րդ դարից սկսած, Սասունցիները Հալեբ էին, Դամասկոս էին և այլն, Մուշիցները նաև, մինչ եղերնը պանդխտությունը ամբողջը Հալեբ էր, մեծ մասամբ եթե ոչ Ստամբուլ, այսինքն այդ կապերը միշտ կային, եղերնից հետո արդեն հարևան իրար կող, ոչ թե պանդուխտ։ Նկատում եք ինչքան շատ է պանդուխտի մոտիվները Մարոյի երգերի մեջ։ Մարոն ինքն է ներառել, Սասուն չեմ հիշում, թեպետ Հալեբում լեցուն են Սասունցիները, Սասուն մեր զրույցի մեջ և իր նշած հատուկ երգերի մեջ չեմ հիշում, ես հիշում եմ Մուշը և որտև իր հոր տոհմական իրենց ընտանիքի քավորը մշեցի էր եղել, պաշտամունք ուներ Մարոն, փոքր տարիքից երեխա, կարծեմ
պարախենդ դարձել է հենց ես իրենց քավորի բարելը։ Ու ինքը չեր համբերում շրջակտուր, ու քանիցս պատմեց նույնը։ Ինքը լավ հիշում էր, որ ասել է արդեն, բայց չեր կշտանում, նորից էր պատմում։ Մշեցի տղամարդիկ միայն գելլեն, ասանք թե վերնին, և ուսերնին գբաց, կարծես մեկ մարդ, գելլեն բարմ կար գբարեին։ Ինքը չպարեց այդ բարը, ասաց միայն տղամարդկանց երբեք չեմ փորձել։ Չի հիշատակեցել անվանումը գոնե, չկա այդպիսի տանից։ Լե, և մեղետ էլ չի ունեցել, սա հազվաճյուտ հիշատակումներից է անշուշտ Մարոյի պատասխանատվությամբ, մեղետ էլ չուներ, մեկ ժամ ուսի միայն մշոտ ամարդիկ կբարեին, ձանր, պարմներ, նվակ չի գար, եղանակ չի գար, լե, սա Մարոյի հիշողությունն է։ Տեսեք, Մարոն Գորանի էլ չպարեց, Գորանին շատ բարդ պարաքայլք է, այդքան իբր թե տարածված քոչարի պարատեսակը, որ հասել է բեմում ակրոբատիկ շարժումների, քոչարի չէ բաց արձակ, քոչարին հայրիկս աննման պարող էր ասել, մշեցի, ինքն էլ իր հորից իր և այլն, ուրեմն այս պարերը ամեն պարող, եթե մի անգամ, երկու անգամ, տաս անգամ տեսնի, չի կարող պատահի, սովորի, պտի կյանքի որոշակի տևական մի ամբողջ կենսագրություն այդ պարը պարի, ես Գորանի պարը հայրիկիցս գիտեմ, ուրեմն, եթե մշո մասին է խոսքը, մշո Գորանի, պիտի խնդրեմ հերարցակեք մշո երկու Գորանինները, և հայրիկիս, որ էլ եզակի նմուշ է, և Մարոյի, մանավանդ, ինչպես հայրենների ժանրը, դրանք ամեն տեղ չեն, վան, ակն, նորից վանեցին էր, անի մուշը, որ երկախենդ երկից ուղակի չգիտեմ ինչպես է, երկա հոսանք է ընդեղ, երկա փոթորիկ է, հայրեն չի երկում, այսինքն կան ներփակ ժանրեր գավառի տարածքում, գավառ հասկացության մեջ, և երբ որ ես Թալինի գյուղերում տարեցներ 80-90-նանց և այլն ձերուկ ձերուիներին, հատկապես ձերուկներին, որ խնդրում է երկասաց, ամեն ինչ էին երկում և աննման երկեր ուներ Սասունը, և հենց այդ տարեց Սասունցիներն ասում էին, լավ Գորանի գուզիս, գնա մշեցոնց քով, Գորանու փիր մշեցիքնին, այսինքն շատ ներփակ, այդքան երկեցիկ է, չէ, Վանը, շատախը, հայրիկ Գորանիչկը, այդ ներփակ փրկված, են էլ այդպիսի նմուշ մրցում են իրար հետ, Շատեր Սահակյանի և Մարոն Ալբանդյանի երկու Գորանիները, ինչքան է եղել, որ չեմ ձայնագրել, այս այ ափսոսանքը, քանի Մարոն էր, բայց այն ինչ որ կա, 1000%-ով պատկերացում է տալիս, համարեք, որ ոչինչ չենք կորցրել։ Ժանրային առումով ինչ ակունքներ ունի, կարող ենք փոքրինչ որոշարկել։ Անունը հենց ինքը որպես պար, ասում եմ, որ հնագույն երկրագործական ծեսն են միջև ակունքները գնում։ Դա գրառել է մի վիպասացից Կարապետ Մելիք Անջանյանը, որ Սրբ Իլիսիցյան բարակետն էլ այդ արշավախմբում է եղել, Արամ Քոչայանը, Սպիրիդոն Մելիքյան միասին են եղել։ Այնտեղ Կարապետ Թամոյան վիպասացը, որ Սասունցի է, Գորանին ծիսապար է նկարագրում ինքը, այդ նկարագրությամբ դաշտի, մանավանդ մշո դաշտը հացահատիկային երկրագործական, բացառիկ զարգացած, ինքը դաշտ է ի վերջո, լեռնաշխար չէ փոքրիկ հովիտներով, դաշտ է ինքը, ինչպես Շիրակը, դա ամենայն հավանականությամբ կապվում է Արաստվածության պաշտամունքի հետ մեռնող հարություն առնող, ծորենի հատիկ, հողի մեջ մեռնող մեկ հատիկը հազարապատկվող, և այս Գորանի առիթով մեկ երկը, մեկ երկ ասած, թե մի ամբողջ ժողովուրդ, այդ սերմնը հատիկն է, հողի մեջ ընկնում է, և այդ բանայսուն բանավոր ավանդական ժառանգություն ասվածը, դա այն միակ դաշտն է, ոչ գրագետի մասին չի խոսքը, Մարոն գրագետ էր, բայց դպրոց չգնաց, չուզես դառնալ, խնդիրը դա չէ ի վերջո,
այդ ինքներ վարել, ինքն էլ ցաներ այդ մշակույթի դաշտը, ինքներ քաղել, ինքներ կալի մեջ հավաքել, ինքներ կալցել, եւ պատահական է արդյոք, որ այդքան աշխատանքային երկեր ունենք, մինչեւ սանդի մեջ ծեծել, մինչեւ թոնրի եւ լավաշի պաշտամունք, այսինքն այդ դաշտի մեջ ամեն ընկած հատիկ դառնում էր երկադաշտ շտեմարան։ Շատ լավ, Տիկին Արուսյակ, հաջորդաբար կներկայացնենք նախ Շատեր Սահակյանի երգած տարբերակը, այնուհետև Մարոն Ալբանդյանի երգած Գորանին։ Bargir, bargir.
Տիկինայոսյակ, առաջարկում եմ եզրափակել մեր այսօրվա հաղորդումը Մարո Նալբանդյանի երգած «Լավագույն պարերից մեկով» թամզարայով, թեև այս տարբերակի բանաստեղծական վերջին տողում հստակ ընդգծվում է պատկանելությունը Խարբերդ Բալու ռեգիոնին, բայց փաստ է, որ թամզարան այլ շրջաներում եւս տարածված է։ Չէ, այնտեղ ասում է ոչ թե որ հատուկ պատկանելություն, ինքը ասում է թամզարայի վարպետ է քղի Բալու Խարբերդը, Խարբերդ երզնգան, դրանից հարակից եւ մշակույթով էլ, այսինքն ինչպես կարող էր երզնգան, որ մոտ է Բալուին, որ անհատական պաշտամունքի կենտրոնն էր Երիզան, եւ այլն, որ մինչեւ վերջ այդպիսին էլ մնաց, այսօր էլ ինչ պեղեն դա են հանելու, հազարամյակներն են խոսում այնտեղ, եւ բոլորն էին պարում Սեբաստիայի թամզարայում, ես տեսել պարելիս, ինքը գիտեր, Մարոն մի քանի տարբերակ գիտեր, նախընտրում էր անշուշտ Բալուն, այստեղ որ ասում է թամզարայի վարպետը քղի Բալու Խարբերդը, վարպետ են եղել այս երգի եւ այս պարի, մանավանդ այս տեքստը, որ նորից լելելելե թամզարա թվում է թե կրկնակ հիմնատողով է, բայց էլի շատ հետաքրքիր կառույց ունի, նայեք բարերը, հոպոպ կնեն մանչերը, արդեն ինքը նկարագրեց այս պարը, ուր որ աղջիկ վտեսնան, ծուր գտնեն ֆեսերը, կամ աս աղգեգին մազերը, այսինքն սա նույնպես բարեկենդանի շարքից է, այդ ազատություն աղջիկ տղայի, ազատություն էր տրված, այնքան ազատություն երիտասարդներն ունի, ծաղրում էին մեծերին, տատուտատաստանային անում եւ այլն, բայց ինքը ամբողջ բանավոր ավանդական ժառանգությունը, երգարվեստը, ապացույց, բացառիկ ազատ սիրո մասին է եղել խոսքը, ոչ թե վայ ծեցկած հավ, վայ առանց հարցնելու տղային աղջկան, վայ վերցնում էին աղջկան քորքոր ամուսնացնում, այդպիսի բան չկա, մի հատ մեր սիրերկությունը նայեք, չեմ ասում հայրենները, որ քաղաքային են համարվում, գեղչկականը նայեք, այդ ինչ ազատություն է, այդ ինչ ընտրություն է, եւ այդ ինչ սեր է, եւ սերը բարձրացան երկվել է, փսփսալով չի եղել, ամաչելով չի եղել, թաքնվելով չի եղել, այս է մեր ավարտ իբրև, ճիշտ նայեք, ճիշտ գիտելիքի հիմքով, որևէ ժառանգություն, միայն ճիշտ գիտելիքի հիմքով արժեքը գիտենալու, ճաշակը նույնպես գիտելիքի վրա է հիմնված։ Անչափ շնորհակալ եմ Տիկինարուսյակ այսօր մեզ հյուրընկալվելու համար։ Հարգելի ուղդիրներ, հիշեցնեմ, որ Տաղարան հաղորդաշարի այսօրվա թողարկումը նվիրված էր Պետրոս Ալահայտոյանի կազմած Բալուի եւ տարածաշրջանի երաժշտական ազգագրական հավաքածուի մեջ ներառված պարերքերին, որոնք հնչեցին Բալուցի երգասած Մարո Նալբանդյանի կատարմամբ։ Իսկ իմ հյուրն էր հիշատակված ժողովածուի մեջ ներառված նյութի բանաստեղծական տեքստերի վերծանող եւ խմբագիր բանագետ բանահավաք էպոսագետ Արուսյակ Սահակյանը։ Le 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 tamzara aghchik dghag khaga asurg sen tamzara aghchik dghag khaga tamzara barba haritse usherni talsha jitse tamzara barba haritse usherni talsha jitse veri maghchin tamzere hop hop gnen man jere ururaghchik man desnan Hong Zirin Fe Sir Ururach Chigma Desanam Hong Zirin Fe Sir
Tam zarayin barere, irar gukan yarere. Tam zarayin barere, irar gukan yarere. Khelk sikil khisa arela, adag gikan makhazere. Khelk sikil khisa arela, adag gikan makhazere. Tam zarayin barbede, ekru paluhar berde. Tam zarayin barbede. Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրենք ձայնագրություն «Տաղարան» հաղորդաշարից։ Հեղինակ՝ Գայանե Ամիրախյան, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող՝ Մհեր Պետրոսյան։